İkine aracan ve es borti tane çi şat kuzen enkilen tesnir. Yereli mergenleri nüman metasel arnal kansel ha intikam art edersel. Tıgas artın ut hamis et zarayını banakum. Ut hamis? Mağazet tese nesmeş anjan tes mestarinleri musen tırçum ha? Մի քանի օր առաջ տղաս եկել էր Արցակուրտ։ Իմիջայլոց Շահենը գիտի այդ մասին, տեղյակել։ Լավ, դուք նստեք, ես գնամ սուրճ պատրաստ։ Հա, սուրճից չենք հրաժարվի։ Հա։ Շահեն, բա որ դու հանդիպել ես տղային, ինչի՞ ես ասում դու մասին։ Որովհետև ես ինքս էլ չգիտեի, որ Արտակը Սուրեն, այն կինը, որ եկել էր մեր տուն ու վիճեցինք, հա, Ալան էր, ոչ թե Ալան էր, Շահեն, դու Ալան ինչ ես հիշում, հա, չես ճանաչում նրան, դե ոնց կարող է հիշել, երբ ընդամենը մեկ անգամ եմ նրա հետ հանդիպել, այն էլ շատ տարիներ առաջ, ոնց կարող է հիշել ու ճանաչել, ախ, չես պատկերացնում, ինչ հիմա դեմության մեջ եմ հիմա, տեղը չեմ գտնում, քիչ ապրում թողնեմ ու փախնեմ, չի լավ, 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 հանգիստ, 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 կարթեն, հանգիստ, բարձր, նա շնորհակալություն Şerakalım. Çeçe nıstık. Ban peçi nıstık. Lava. Sürçe kılmenk, kosenk, kızırsenk. Menk de lamaren kekir. Allah canım. Yes. Yes uzun hem nereye uçun hıntırıyla sorba mücadı bir yanmış. Matkovaş çeyrasını vurduk. Genel iki indek iskartakı nereye vurdun. Եթե իմանայի, հավատացնում եմ երբեք նման բան չէր ստացվի։ Եթե իմանայիք նման բան չէր ստացվի։ Բայց ինչու նման բան ստացվեց։ Որ մեղքի համար Արտակիս, հա՞։ Ինչ է, որ նա ձեզ նման հովանավոր չուներ։ Միթե մարդը չի կարող ազատ սիրել կամ սիրվել։ Դիկին աղա ջան, իրոք շատ, շատ տհաճ, անցանկալի միջադեպը եղել, բայց դե ես ձեզ հավատացնում եմ, եթե Շահեն իմանար, որ Արտակը ձեր տղանը, գների տղանը առավել ևս, միանշանակ այդպիսի բան չէ կարող լինել, դե ես կարծում եմ, որ Արտակն էր հոր նման, գների նման, անվաղ, քաջ, հայրենասեր տղա է մեծանում. Այո, շատ նման է հորը. Ու ես դրանով հպարտանում եմ։ Շատ հայրենասերին մեր գները շատ։ Այ մարդ ոչ վախ ուներ, ոչ սարսափ ուներ։ Երեք անգամ վիրավորվեց, երեք անգամ առանց ապաքինվելու վերադարձավ ռազմիդաշտ։ Հիշում ես Շահեն, ինչ տղա կորցրեցինք, հիշում եմ իրա կյանքի վերջին օրը։ Առավոտից մարտական էր տրամադրված։ Երկում էր, ասում էր տղերք չմտածեք, հաղթելու ենք, ինչ գնով էլ ուզմա լինի, թե կուզ այրյան գնով մի եվ նույն է, հաղթելու ենք։ Իշտ աժան օրեր ենք, մեկը մյուս հետևից տղեքին կործելում ենք։ Հախ, աստված չանի, որ հաջորդ սերունդները ասնեն այն ամենի միջով, ինչի միջով, որ մենք անցանք։ Շահեն ջան, շատ, շատ դաժան օրեր եք տեսել, շատ։ Ալա ջան, ինչով կարող ենք ձեզ օգնել, ինչի կարիք ունեք, ես սրտանց եմ հարցնում։ Ես գիտեմ, որ սրտանց եք ասում, բայց շատ շնորհակալ ենք, մենք ոչ մի բանի կարիք չունենք։ Ես հասկանում եմ,
հասկանում եմ, որ վիրավորել եմ ձեզ։ Ու կրկնակի ներողություն եմ խնդրում։ Խոնարհվում եմ ձեր առաջ։ Բայց ինչպես ինքներդ եք հասկանում, այլևս ոչ մի բան հնարավոր չի հետ բերել։ Այո, ճիշտ եք ասում, ոչ մի բան հնարավոր չի փոխել, բայց այնուամենայնիվ ես ձեր աղջկան մեծ երջանկություն եմ ցանկանում։ Շնորհակալ եմ, Ալա ջան, անչափ շնորհակալ եմ։ Գոնե ասեք, որ զորամասում է Արտակը ծառայում, ես ուզում եմ անպայման նրա համար ինչ-որ մի լավ բան անեմ։ Ինձ թվում է, դրա կարիքը չկա, նա շատ լավ ծառայում է ու իրեն շատ լավ է զգում, Արտակն էլ ոչ մի բանի կարիք չունի։ Ես ինքս կիմանամ ու զորամասի համար։ Ինչ հապատայ, լավջի գրլ։ Ինչ ինձ տես, որ ոգրծ։ Պապ, մենք պետք արլոր չխոսենք։ Ասա տես, թե ինչ հեղել։ Իմը Վարդանի հարաբերությունները գնալով ավելի են վատանում, սենց չի կարա շարունակվի։ Կարող ես ավելի կոնքրետ ասես, ինչ է եղել։ Ավելի կոնքրետ եմ, որ ինքին վրա ձեռք է բարձացրել։ Ինչի համար։ Ես ընտանը խնդրեցի, որ ինքը մեքենան մի քիչ դանդաղ վարի։ Մի քանի անգամ ասելուց հետո ես պնդեցի, որ ինքը ինձ իջացնի, ես չէի ուզում էլ իր հետ մեքենայով շարունակեի գնալ։ Ու առաջին անգամ չի, որ ինքը իմ հետ տենց է վարվում։ Լավ, որ ասացիր, ինչու՞ չկանգնացրես մեքենան։ Սուս մնա ու վերնգի տեղը, դու արագության հաճույքը չես հասկանում։ Պապ, ինձ թվում է, որ ինքը ամեն անգամ իմ մոտ գալուց ինչ-որ թմրանյութի ազդեցության տակ է լինում։ Համոզված ես։ Չգիտեմ, պապ, իր հայրը միշտ քողարկել է ու շարունակում է քողարկել իր առարկները։ Լավ, բանս, հանգստացու, ես դրա հարցերը կլուծեմ։ Ինքը դեռ շատ է զղջալու, որ իմ աղջկա վրա ձեռքը բարձրացրել։ Միայն հանգիստ պահի քեզ, ես հենց հիմա դրա հարցերը կլուծեմ։ Ինքը շատ է զղջալու, որ իմ աղջկա վրա ձեռքը բարձրացրել, շատ։ Ապուշի մեկը, Արտակ, ուրեմ դու ստույք չգիտես, հա, երբ ես գալու։ Մամ, երկու տարի համբերել ես, երկու օր ինչա չես համբերում։ Մամ, ուզում եմ ուրախացնեմ քեզ, ես իմ հրամանատարի կողմից առաջարկ եմ ստացել։ Ինչ առաջարկ տղես։ Դե, մամ ջան, իմ հրամանատարը ուզում է, որ ես զորացրվելուց հետո բարձրագույն կրթություն ստանամ ու իրանց զորամասում աշխատեմ որպես սպա։ Այ, շատ լավ է, շատ։ Եվ դու ինչ ես պատասխանել։ Ես արդեն իմ համաձայնությունը տվել եմ։ Մամ, բայց ուզում եմ քեզ ասեմ, որ ես գալուց մենակ չեմ գալու։ Ես քեզ անակնկալում եմ։ Էդ ինչ անակնկալի, ում հետ ես գալու, մի հատ ասա, որ իմանամ ինչ եմ անելու ես։ Չէ, մամ ջան, կգամ այդ ժամանակ դու կիմանաս։ Ես իրա մասին քեզ շատ եմ պատմել, մենակ ուզում եմ ասեմ, որ դու պատրաստվի։ Մամ, ում հետ որ գալիս եմ, ինքի համար շատ մեծ նշանակություն ունի ու իմ դժվար պահերին միշտ իմ կողքին ա եղել։ Լավ, Արտակ ջան, եղավ, դու արի հասի տուն, ում հետ էլ որ գաս, գիտես, որ գլխիս վրա տեղ ունի։ Եղավ, մամ ջան, դե ես կզանգեմ քեզ։ Դե լավ, հաջողություն, սպասում եմ։ Լավ, մամ ջան։
տղես, շոյեր լրիվ լվացված, մակուր, քեզ են սպասում մնում է կասը, հարտ ու գենք հակնես. Բաց է դուրը մտեք. Mam, ay bari. Bari. Çavı tanı ben şey Ya mamcan. Ne ise limana kankalı. Mamcan tanıtatsı Lucine'na im enkeruin, vori et şutov patrasnum amstanal. Lucine Aramyan, 23 tarekan, masnagitutyamp mankavarje, chi ashghatum. Amstanne? Ay şat urakh em aghchikjan. Şat urakh em barov es ekel. Շատ ուրախ եմ։ Ես էլ եմ շատ ուրախ եւ արտակը շատ էր պատմել ձեր մասին։ Հա, լավ թե վատ։ Իհարկե լավ։ Տղես, արմյատ է, քեզ գրկեմ կարոտս առնեմ։ Մամա։ Վերջ բրծած առայությունը, մամ ջան։ Ինչ եմ կանգնել, սոված կնեք, ճանապարհից եք եկել, նստեք, սեղան սարկեմ, հաց ուտենք, մոր քույրին է զանգենք թողկա, միասին նշենք քո վերադարձ, այսինքն ձեր վերադարձը, Լուսինե ջան, Կոկնես չէ ինձ։ Իհարկե կոկնեմ, ասեք ինչա պետք անեմ անեմ։ Ես ինչեր եմ խոսում, հոգնածես, դու մի քիչ հանգստացի, հետո կտեսնենք ինչ ենք անում։ Դե լավ, անցեք, անցեք, անցեք նստենք, մի քիչ խոսենք հիմա։ Ժամանակն անցնում է, հեսա մոր քուրեն կգան, ոչ մի բան հլ չեմ ավել, հետո կպատմես, հետո կշարունակենք, հա։ Ես, ահա, երևի իրենք են։ Բարև ձեզ։ Դու ես Արփինե ջան, բարև։ Ոնց եք դինալը։ Լավ եմ, շնորհակալություն, դու ոնց ես։ Լավ, ես իմացա, որ Արտակը զորացրվել է տուն է եկել, ինձ պապան ասաց։ Ինքն էլ ինձ վերել է այստեղ, որ գամ տեսնում դուք ոնց եք։ Հա, Արտակս զորացրվել տուն է եկել։ Ներս արի, ներս արի։ Կարելի է, հա, ներս արի։ Արփի։ Բարև ձեզ։ Նստի։ Պապան ասաց, որ զորացրվել ես, եկել ես, աստիկան տեսնեմ, ոնց եք։ Մերսի, մերսի, որ եկել ես։ Հա, Արփի ջան, ծանոթացի, Լուսնեն իմ հարսնացունը, մենք շուտով պատրաստում ենք ամուսնանանք։ Հարսնացուն։ Հա։ Արփի, Լուսինե, շատ հաճելի է ինձ համար էլ։ Ես սրտանց երջանկություն եմ մաղթում։ Ես գնամ սուրճ դնեմ, հա՞, Լուսինե ջան, արի օգնի։ Լավ։ Գիտես, պապան ինձ ասաց, որ ծորացրվել ես, ինքն էլ հենց բերեց ինձ այստեղ։ Լավ, պատմի դնամ ոնց Արփի ջան։ Լավ, նորմալ։ Գիտես Արտակ, ամեն դեպքում այն ինչ որ եղել է, ես հուսով եմ դու կներես ինձ, ու ես ուզում եմ, որ մենք լավ ընկերներ մնանք։ Շահենը շատ էր զղջացել, որ իր փառասիրության պատճառով մեծ ցավ էր պատճառել դստերը, սակայն գիտակցում էր նաև, որ ոչինչ այլևս հնարավոր չէ ետ բերել։ Արտակը, ինչպես եւ որոշել էր, անցնելով ռազմական բարձրագույն դասընթացներ, շարունակում է ծառայությունը հայկական բանակում, իսկ Լուսինեի հետ համատեղ կյանքը Արտակին լիարժեք երջանկություն է սպառկել։